Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին մեկնել է Վաշինգտոն Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ հանդիպման։ Զելենսկին նաև ելույթ կունենա Միացյալ Նահանգների կոնգրեսի առջև։ Սա Ուկրաինայի նախագահի առաջին արտերկրյա ուղևորությունն է փետրվարին ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր։ Նշենք, որ Զելենսկի այցը տեղի է ունենում այն ժամանակ, երբ Միացյալ Նահանգների օրենսդիրները պետք է քննարկեն Ուկրաինային $45 միլիարդ աջակցություն տրամադրելու հարցը։ Միացյալ Նահանգները 1.8 միլիարդ դոլարի ռազմական օգնություն կուղարկի Ուկրաինային, որն առաջին անգամ կներառի Patriot զենիթահրթիռային համալիրներ։ Փաթեթը, որի մասին կհայտարարվի այսօր ավելի ուշ, կներառի գրեթե 1 միլիարդ դոլարի զենքեր Պենտագոնի պահեստներից, իսկ $800 միլիոն կհատկացվի ֆինանսական օգնության տեսքով։ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևն այցելել է Պեկին, Չինաստանի մայրաքաղաքում նա հանդիպում է ունեցել Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Սի Ցին-Պինի հետ։ Մեդվեդևը նրան շնորհավորել է վերընտրվելու կապակցությամբ, հանդիպման ընթացքում քննարկվել են միջազգային հարցեր, այդ թվում նաև ուկրաինական հակամարտությունը։ Մեդվեդևն ասել է, որ բանակցությունները շատ օգտակար էին երկկողմ հարաբերությունների ամրապնդման համար։ Ռուսաստանն ու Հնդկաստանը փոխադարձ առևտրում անցնում են ազգային արժույթների, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը։ Նշենք, որ նոյեմբերի սկզբին Հնդկաստանի կառավարությունը թույլատրել էր ազգային արժույթն օգտագործել միջազգային առևտրային հաշվարկներում։ Հնդկաստանը մտադիր է կրկնապատկել Ռուսաստանի հետ առևտրի ծավալները, օգտագործելով մասնավորապես ազգային արժույթը։ Աֆղանստանում իշխող Թալիբան շարժումն ազատ է արձակել կալանքի տակ գտնվող երկու ամերիկացիների, այս մասին հայտնել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Մենք հասկանում ենք, որ սա բարի կամքի դրսևորում էր Թալիբների կողմից, դա գերիների կամ կալանավորների փոխանակման մաս չէր, որևէ գումար չի տրամադրվել այս ամենի համար, ասել է Փրայսը, նշելով, որ ազատ արձակված ամերիկացիները ստանում են անհրաժեշտ աջակցությունը և շուտով կմիանան իրենց սիրելիներին։ Լուսինե Ղարսայան, իրական լուրեր։